Ես ավելի շատ խոսքս ուղում եմ պատվարժան դատավորներին, թեկնածուներին։ Ես ձեզ չեմ ճանաչում անձնապես։ Ձեր մասնագիտական գործունեության հետ քիչ շփում առնչություն եմ ունեցել եւ դատողություններս դրական արձագանքները միայն մասնագետ գործընկերներից են։ Մեր դատական համակարգում կան բազմաթիվ արժանապատիվ, իրոք գործին տեղյակ, իրենց խղճին Հայաստանի Հանրապետության օրենքներին համահունչ որոշումներ վճիռներ կայացնող դատավորներ, որոնք հակառակ բազում վերջին շրջանի ճնշումների քաղաքական, իրավական, հանրային գիտակցության շարունակում են իրենց արժանապատիվ գործունեությունը հանուն Հայաստանի սահմանադրության, հանուն Հայաստանի օրենքների։ Արամ Վարդևանյանը իրավական հայացքով հարցին մոտեցավ, ես ավելի հանրային հայացքով։ Ուղղակի հարգելով ձեզ, մի քանի զգուշացում եմ ձեզ ուզում անել։ Դուք գնում եք դատարան, վճռաբեք դատարան կամ ով ձեզանից ընտրվի, ուր բացառված չէ, որ մի օր որևէ մեկը վճռաբեք դատարանում որոշում է կայացնելու, վճիռ է արձակելու, որը այս իշխանությունների քիմքի հարմար չի լինելու։ Եվ կիրակի օրով պատահաբար Փաշինյանը Facebook-յան գրառումով կոչի անելու արգելափակի վճռաբեք դատարանը, այդ հսկայական շենքը, որի շրջափակմանը, ի դեպ, դատարանի շրջափակմանը մասնակցելու են, ասենք, օրինակ ՊՊԾ-ի այս ծառայողները, որոնք արդեն ցույց են տվել, որ քաղաքական իշխանության են ծառայում ոչ օրենքի, պատգամավորներ, ձեզանից որևէ մեկը, որ կատարելու է, փորձելու է իր մասնագիտական պարտականությունները կատարել, մեկ էլ ձեզ հրելու են, ինչպես օրինակ Դավիթ Բալայանին հրեցին տարիներ առաջ, մեր գործընկերները հիշեցնում են։ Ձեր որոշումների հանուն Հայաստանի Հանրապետության սկզբունքային օրենքի տարի խղճին համապատասխան որոշումները, որոնք այս իշխանությունների դուրը չեն գալու, կարող են դրանից հետո օրինակ արդարադատության նախարարի կողմից կարգապահական վարույթ հարուցելու առիթ դառնան կամ քրեական գործեր հարուցեն, ձեր աշխատասենյակը կապարակ կնքվեն։ Ձեր նման սկզբունքային որոշումների, եթե իշխանության դուրը չգա, միգուցե մտածեն նաև խափանման միջոցի մասին, Արեմ Վարդավանյանն արդեն խոսեց, համակարգչային սիստեմն էլ չկա, սրտի դատավոր կամ նստավայր կենտրոնը կա ու կա, երեկոյան ժամերին կարելի է մակագրել մնացական Մարտիրոսյանին։ Եթե նույնիսկ մասնագիտական, ձեր վճիռ կայացնելուց հետո մասնագիտական որևէ բաց չգտնեն, կարող են հասնել մինչև ձեր դպրոցական տարիները, օրինակ շարադրություն եք արտագրել կամ գրիչով մեկի աչքին վնաս եք հասցրել, էլի կլինի քրեական գործել։ Բայց եթե նույնիսկ այդ ամենը ձեզ չկոտրի ու դուք շարունակեք դատավորի երթմանը համապատասխան գործել, մի օր չի բացառվում այստեղ հապշտապ բերեն օրենքի նախագիծ։ Օրինակ Վահագն Ալեքսանյանը այս տարի էլ իրավաբանի կրթություն ստացավ։ Չէ՞ որ կա դրա օրինակը, սահմանադրական դատարանի օրինակը, ու մեկ օրվա մեջ քվյարկեն, օրենքը փոխեն ու ասեն, այսուհետև Հովսես Բեդևյան, Լիաննա Հակոբյան, Հրաչ Այվազյան անուն ազգանունով Հայաստանի Հանրապետության որևէ քաղաքացի չի կարող առաջադրվել եւ ընտրվել դատավոր։ Տեսել ենք, թե ինչպես հապշտապ վարկյանների մեջ օրենքն ու սահմանադրական կետեր ու օրենսդրություն են փոխել։ Մի բան էլ եմ խնդրում ձեզանից, ամեն դեպքում վստահ եմ, ով էլ ձեզանից ընտրվի, հանուն Հայաստանի Հանրապետության է գործելու։ Ուշադիր եղեք ձեր սանիկների նկատմամբ, հարգելով նրան, ճանաչելով նրան, որովհետև այս բոլոր փորձություններից, ինչպես նախորդ 3 տարիներին դատական համակարգն անցել է, այս բոլոր փորձություններից էլ անցնեք, մնաք արժանապատիվ դատավոր վճռաբեք դատարանի, մեկ էլ կարող են հիշել ձեր սանիկներից որևէ մեկը, որևէ թվի, որևէ բան արել է, կամ եթե չի էլ արել, շատ հեշտ կարելի է համարել, որ արել է, Փարքասու ՀԿՑ-ն կա, Սասուն Խաչատրյանը կա, 3 տարվա օրինակը բոլորիս աչքի առաջ է։ Կարող եմ շարքը շարունակել, այդ ամենը թերևս ձեզ չպետք է ասել, որտեղ ձեր աչքի առաջ է եղել, բայց վերջում ուզում եմ մի բան ավելացնել, եւս մի բանից զգուշացեք, Սյունիք մեկնելուց զգուշ եղեք, զգուշ եղեք, քանի որ դատական, տեղական ինքնակառավարման,
պաշտպանական անվտանգային համակարգերը անցնող 3 տարին փլուզելուց հետո այս իշխանությունները Փաշինյանի անմիջական մասնակցությամբ առանց որևէ փաստաթղթային հիմնավորման առանց որևէ քննարկման Գաղտագողի Սյունիքի հատվածներից երկուսը հանձնել են թշնամուն եւ ամեն վարքյան չի բացառվում այն ինչ որ հիմա կատարվում է նաեւ Հայաստանի Հանրապետության ամեն քաղաքացու նկատմամբ կատարվի եւ մեկ էլ պարզվի որ Սյունիքում մեր Սյունիքում մեկ էլ Հայաստանի քաղաքացուն գերի տանեն դրա օրինակները շատ են ցավոք սրտի Հայաստանում այլևս չկա անվտանգային, պետական, պաշտպանական լիարժեք համակարգ, որ կարողանա երկրի ամբողջականությունը, սուվերենությունը, իր քաղաքացիների անվտանգությունը պաշտպանի։ Ով էլ ընտրվի, հաջողություն եմ մաղթում եւ հուսամ, որ վճիռները կկայացնեք հանուն Հայաստանի Հանրապետության եւ ոչ թե հանուն որևէ ժամանակավոր իշխանության, հատկապես այս։ Շնորհակալ եմ։ Վլադիմիր Վարդանյան։ Ընդմիջմանը քիչ ժամանակ է մնացել, նույնիսկ անցել է, հարգելի գործընկերներ, մեկ ժամ ընդմիջում, որից հետո կշարունակենք ելույթները։